Այժմ մենք գտնվում ենք Կարմիր գյուղ եւ Սարուխան բնակավայրերի միջակայքում, որտեղով անցնում է Գավառագետը, իսկ գետի ափամերձ հատվածում բնակչության կողմից ստեղծված աղբավայր է։ Մեր որոշ անպատասխանատու քաղաքացիներ իրենց աղբը թափում են հենց այստեղ։ Ստեղծված իրավիճակում առկա են բազմաթիվ խնդիրներ, սակայն նշենք երկուսը։ Գետերի վարարումների արդյունքում այստեղ հայտնված աղբը հայտնվում է Սևանա լճում, որը հանգեցնում է մի շարք խնդիրների, վնասելով Սևանի եւ գետերի էկոլոգիական համակարգը։ Իսկ երկրորդ խնդիրը կապված է ուղիղ գյուղատնտեսության հետ։ Այս հարակից տարածքներում կան վարելահողեր, որտեղ որ բնակիչները ունեն ցանկատարածություններ։ Գարնանը մենք հաճախ տեսնում ենք բնական միջոցներով ինչպես է այս աղբը հայտնվում հենց այդ վարելահողերում, ինչը մեծ դժվարություններ է ստեղծում բնակիչների համար։ Սա իմ ու քո անտարբերության արդյունքն է։ Արի հոգատար լինենք մեր երկրի ամեն մի քառակուսի մետրի համար։